Կուրտիկ սարը անմիջապես դրա հետևը 10-ն անմիջապես այդ սարի հետևը հա այս սարի անմիջապես հետևը ավտոյի ճանապարհը կա այս մուշի այս կողքով գնում է այդ սարերը անցնում է երկու սար անցնում է ու սասունը սկսվում է տալվորիկն է անմիջապես դե տալվորիկն է ու տալվորիկից հետո արդեն այդ ամբողջ սասունը հա ինքն ու ռոզունեի հետ ինֆորմացիա Սասունի գյուղերը մինչև հիմա պահպանված են։ Սասունից ասեմ, բա ոնց։ Սասունից ասեմ, որ 7 գյուղ կա Սասունում, որտեղ մինչև հիմա հայեր են ապրում եւ խոսում են Սասունի բարբարով հայերեն։ Շատ-շատ խմբեր են տանում Սասուն, շատ էլ տարա։ Կրոնը փոխել են թե էլի քրիստոնեական։ Քրիստոնեական թե նրանք ոչ մի բան են։ Այսօրվա դրությամբ ասեմ, որ իրենց տներում կա սրբի անկյուններ, խաչեր եւ այլն ասեմ որ Սուրբ Կարապետի մի տան մեջ էլ կա սրբի անկյուն էլի տենց որ ուղակի էս ամաչեցի որ այդքան մարդով մտնենք էլի որ փոքր են լինում խմբերը մտնում ենք ամեն դեպքում Սասունում դեռ կա հայերեն խոսում են բարբարով խոսում են 7 գյուղ ընդամենը այդքան ամուսնացել ասեմ որ նաեւ ասեմ որ Սասունում հիմնականում Սասունի տարածքում ապրում են արաբներ Իրանց արաբ են ասում։ Այդ բոլոր արաբները այն հայերն են, որոնց քշել են, գնացել են Սիրիա, Դերզոր, Բեյրութ եւ այլ Հալեպ, Մալեպ այդ տարբեր տեղեր հաստատվել են, հետո 1937 թվականից հետո իրանց հնարավորությունը տրվել հետ վերադառնան ու իրանք հետ են վերադարձել, հաստատվել են, բայց արդեն նրանց մեծ մասը եղել է արաբախոս եւ այդպես էլ շարունակել են բոլոր արաբախոս մարդիկ ընտեղի նրանք հայերն են բայց իրանք էլ էլի համարվում են ծպտյալ հայեր իհարկե հայեր ալևին դրանց ալևին են էլի ասում են չէ ալևիները ուրիշ ես ինտերնետով կարդացել եմ հենց այդ կարող է իրանք մեջ լինեն ալևիներ ովքեր որ ալևիություն այդ կրոնը ընդունել են բայց իրանք չեն ալևիները իրանք հիմնականում ալևիներ բայց իրանք ընդունում են որ իրանք հայեր հա բավական շատերը ընդունում են որ հայեր սասունցիները ասում են նյուսները չեն ընդունում որ իրանք ասում են արաբներ Հա? Ահա։ Ուրեմն տեսեք, այս շենքը, որ տեսնում եք, այս քարաշեն շենքը, սա Մուշի դպրոց է եղել։ Դպրոց, մինչև հիմա սա ուղղակի տուն են սարքել, մի փոքր ձևափոխել են, բայց հին քարի շենքն է, ուղղակի ամրացրել են եւ տուն են սարքել։ Այս դպրոցի ֆոնին նկարին։ Այս եկեղեցին, որ տեսնում եք, Սուրբ Մարինե եկեղեցին, հա, 7-րդ դարի կառույցը։ Օ, լավ է։ Որը։ Այս եկեղեցին։ Որը։ Ուրեմն սա այս եկեղեցու ճակատագրով շատ-շատ բաներ են անցել։ Ուրեմն սա հիմնականում 1915 թվականին այդ ժամանակահատվածում Ֆիդայական շարժման ժամանակ թուրքերը օգտագործել են որպես բանտ ֆիդայիներին այստեղ նետելու համար։ Այսինքն երբ որ բռնել են, հա, հանցագործ են այսպես ասած նրանց համար էլ, վերել են այստեղ են բայց այդ ժամանակ էլ արդեն չեն թողել որպես եկեղեցի սա գոյություն ունենա։ Բայց սա հավական երկար ժամանակ որպես եկեղեցի ծառայել է Մուշի հայերին։ Ուրեմն հետագայում արդեն այս 1990-ական թվականներին սա դարձրել էին այս տարածքի զիբիլանոցը եւ ամբողջ աղբը վերում լցնում էին այստեղ։ Հետագայում երբ որ Մուշի հող քաղաքապետը դարձավ արմատներով հայ, եկան եւ այստեղի զիբիլանոցը մաքրեցին։ Եվ արդեն 90-ականներից հետո 2000-ական թվականներ Մուշում աննախադեպ կերպով գնում է դեպի ինքնության վերադարձ։ Այսինքն նրանք ովքեր ծպտյալ հայր էին
գնալով բացում են, բացվում են, խոսում են, սկսում են սովորել հայերեն, բավական շատ-շատ մարդիկ, ասեմ, որ Մուշի բնակչության 80%-ը դրանք ծպտյալ հայերեն։ Եվ բավական շատ են, փողոցում կանգնում ես, մարդիկ ցույց են տալի, այնի ձերոնցից է, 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 ես թվում էր, թե Հայաստանի միջով են գալ։ Ուրեմն Մուշը ամենահայերի համար, հայերի համար Մուշը, թե այստեղի Մուշը, թե ներքևի նոր Մուշը, քանի որ էլի նույն մարդիկ են գնացել այնտեղ ապրում, հայերի համար շատ բարի, շատ հանգիստ, շատ լավ քաղաք է։ Նրանք ընդունում են հայերին։ Դեռևս 15 տարի առաջ, երբ որ նոր գալիս էին առաջի անգամ, մեզ նոր էին տեսնում, իրանք նոր էին, այդ ամեն ինչը նոր էր, իրանք հենց այն ժամանակվանից էլ ասում էին, «Ստեղ շատ հայեր կան, ստեղ ձեր տներն ա, ստեղ ձեր ուրեմն այգիներն ա, եկեք գնացեք, սա ձեր հողերն ա»։ Ասեմ, որ երբ որ Ախթամարի Սուրբ Խաչը վերականգնվեց, դրանից հետո ամեն տարի պատարագի ժամանակ առնվազն 200-300 ուրեմն մշեցի գալիս է այնտեղ մասնակցում է պատարագի, գալիս են հայերի հետ են լինում, դեռ ավելին բերում են այստեղի հայտնի Մուշի խաղողը եւ բաժանում են, ասում են հայեր, սա ձեր այգիներն է, սա ձեր պապերի այգիներն է եւ Ne diyor? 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 Ne diyor?